Հոբելյանական 60-րդ եթերաշրջանի մեկնարկը տրված է տոնական երեկույթին ներկային Հանրապետության նախագահ Սերժ Սարգսյանը, Երևանի քաղաքապետը, կառավարության անդամներ, պատգամավորներ, մտավորականներ, հասարակական ու քաղաքական գործիչներ։ Շնորհավորում եմ բոլոր այն մարդկանց, ովքեր կանգնած են եղել հանրայինի ակունքներում, ովքեր այսօր էլ հանրայինում են։ Թերևս հեռուստատեսությունը մի ասենք խորհրդավոր կին է, որից փախնել չի լինում, և կրկին վերադառնում ես իր գիրկը։ Շատ-շատ երկար տարիներ եմ կապված հանրային հեռուստատեսության հետ, իմ ոնց որ իմ երկրորդ տունն է։ Երեկոն տոնական է, ուղիղ 60 տարի առաջ 1956 թվականի նոյեմբերի 29-ին Նարա Շլեփչյանն ազդարարեց Հայաստանում հեռուստահեռարձակման մեկնարկի մասին։ Այն ժամանակ հաղորդումները եթեր էին հեռարձակվում միայն մեկ տաղավարից և շաբաթական ընդամենը 4 անգամ և երկուական ժամով կիրակի օրերին։ Անցած ճանապարհը արժևորում են հատկապես հանրայինի երկար տարիների նվիրյալները։ Մեր հեռուստատեսն էլ սկսում է գույներով թարմանալ, զարգանալ, հետաքրքրանալ, նաև տարածությամբ է գեղեցկանում ու սքանչելի դառնում։ Հավատարմորեն ծառայում ենք մենք այս հեռուստաընկերությանը։ 95-ի год 1995 թվականին, երբ ես եկա ազգային հեռուստաընկերություն, ինձ համար այն որպես մեջք հանդիսացավ։ Թիմեր, որոնց հետ ես պատրաստում էի ֆիլմեր, հաղորդումներ, տեսանյութեր։ Տարիներ հետո ես կրկին եկա իմ գործընկերների մոտ և միասին աշխատեցինք։ Ուղղակի երջանիկ եմ նման մարդկանց հետ համագործակցելու համար։ Հանրային հեռուստաընկերությունը այն հեռուստաընկերությունն է, որը աշխելում իր ճկունությամբ նոր առաջացող պայմաններում նոր խնդիրներին արագ հարմարվելու, կողմնորոշվելու և նկատելու, ընտրելու իր համար զարգացման ուղին։ Այս ամեն ինչը, որ ես տեսնում եմ, ինչպիսի հասունություն, ինչպիսի վարպետություն, ինչպիսի բանիմացություն։ Մինչև կմեկնարկեր տոնական երեկույթը, հեռուստաընկերության ղեկավար կազմի ուղեկցությամբ նախագահ Սարգսյանը շրջեց ընկերությունում, ծանոթացավ հեռուստաեթերի բովանդակային և տեխնիկական որակի բարձրացման, եթերային նոր քաղաքականության, ինչպես նաև աշխատակիցների գործնեության պայմանների բարելավման ուղղությամբ կատարված աշխատանքներին։ Երկրի ղեկավարը հանրային այցելել էր դեռ 2014 թվականին, երբ հեռուստաընկերությունը իր վերակառուցման նախաշեմին էր, երբ անգամ չէր ջերուցվում հեռուստաընկերության շենքը։ Ընդամենը մի քանի ամսվա ընթացքում կարողացել ենք հիմնանորոգել առաջին լրատվական ծառայության շենքը, նախկին Երևան ստուդիայի շենքը, որը բավական վատ վիճակում էր։ Ամբողջովին վերազինեցինք լրատվական ծառայության տաղավարը, տեխնիկապես հագեցված, այլևս տաղավար ունենք։ Ծրագրերի առումով հասցրել էինք միայն եթերից հանել սերիալները և փոխարեն ունեինք 2-3 նոր հաղորդում։ Եվ եթե հետ հայացքի եմ գցում 2013-ին, 14-ին, 15-ին և 16-ին, աշխատանքների բազմազանությունը, քանակը ուղղակի ահռելի են։ Հանրային հեռուստաընկերությունն այսօր նորովի է ներկայանում հեռուստադիտողի և իր աշխատակիցների առջև։ Լավագույնը ունենալու նշաձողը հաղթահարված է։ Հեռուստաընկերության գործադիր տնօրենը մի քանի կետով ամրագրում է դրանք։ Գրեթե հիմնովին նորոգվել են գլխավոր մասնաշենքը, միայն մնացել է տանիքի նորոգումը։ Հիմնովին նորոգվեց ՇՀԿ վարչական շենքը, նաև ավտոտնակը, քանի որ տրամադրված շարժական հեռուստակայանը չէր կարող կայանել ձմեռվա պայմաններին այն շենքում, որը մենք ունեինք, քանի որ տեխնիկան բավական նուրբ է և անհրաժեշտ էր ջերուցում, օդափոխման համակարգ։ Այսօր այդ ամենը պատրաստ է և մենք կարող ենք նաև ասել, որ երկու ՇՀԿ կայաններն էլ ապահով են և երկար տարիներ կծառայեն մեզ։ Հանրային հեռուստաընկերությունը այս աշխատանքները իրականացրել է պետության աջակցությամբ, ինչպես նաև իր սեփական միջոցներով, քանի որ աշխատանքը շատ մեծ էր և տարիներ շարունակ կոռոզիայի ենթարկված շենքերը անհնար կլիներ միայն պետական աջակցությամբ ոտքի կանգնացնել, և որքան մենք ստացել ենք պետական աջակցություն, նույնքան ինքներս հայթայթել ենք գումարներ և ներդրել Հանրային հեռուստաընկերության զարգացման այս շատ կարևոր գործում։ Հիմնորոգված մասնաշենքեր, լավագույն պայմաններ, ձայնամեկուսացման, ջերուցման և օդափոխության համակարգերի առկայությամբ, հարմարավետ աշխատասենյակներ և, որ շատ կարևոր է, ժամանակակից տեխնիկա։ Այս ամբողջ ընդամենը վերջին 4 տարիների աշխատանքի արդյունք է։ Այս 60-րդ մեծ համար շատ տոնական եթերաշրջանում Հանրային հեռուստաընկերությունը հասցրեց հեռուստադիտողին ներկայանալ մոտ 15 նոր հաղորդաշարերով։ Ընդամենը մի քանիսը կուզեմ դրանցից նշել։ Մենք թարմացրեցինք Մատենադարանի մասին ունեցած այն միտքը, որը ժամանակին կար և Հանրային հեռուստաընկերությունը ցուցադրում էր վավերագրական ֆիլմերի շարք Սոս Սարգսյանի մեկնաբանությամբ։ Այսօր մենք ներկայացնում ենք նոր հաղորդաշար Մատենադարանի գանձերի մասին։
մենք ունենք նոր հաղորդաշար, կրթական ծրագիր, որը կոչվում է Արքիմեդիա, եւս մի նոր հաղորդաշար, որը շատ խոսուն կերպով ներկայացնում է բանակի կյանքը, զինվորներին ներկայացնում է սպառազինությունը, այն ինչը ունի Հայաստանի Հանրապետությունը։ Հեռուստադիտողին ներկայացանք նաեւ սոցիալական մի բավական հետաքրքիր ծրագրով, որը կոչվում է Եթե Բոլորը, որը կոչված է օգնելու բոլոր նրանց, ովքեր դրա կարիք ունեն։ 60-ամյա պատմությունը հերարձակող առաջին տեսախցիկից մինչև տեսաժապավեններ, ամբողջը պահպանված ու ներկայացված հատուկ տաղավարներում գրավում է հանրայինի հյուրերի ուշադրությունը։ Ժամանակակից տեխնիկայի հնարավորությունները ևս անգերազանցելի են։ Զարգացման հեռանկարների շուրջ կարճատև խորհրդակցությանը հաջորդում է երեկոյի տոնական հատվածը։ Եվ պարոնայք Հայաստանի Հանրապետության նախագահ Սերժ Սարգսյան, առաջին տիկին Ռիտա Սարգսյան։ Հոբելյանական եթերաշրջանն ու հեռուստաընկերության աշխատակիցներին ողջունում է երկրի նախագահը։ Երկար տարիներ դուք մեզ հետ միասին կիսել եք մեր ուրախությունը ու իհարկե նաև ցավը։ Ուզում եմ հատուկ շնորհակալություն հայտնել այն աշխատակիցներին, ովքեր գիտեն բնակարան մտնելու և խոսք ասելու արժեքը, և դա անում են մեծ պատասխանատվությամբ։ Ուզում եմ հատուկ շնորհակալություն հայտնել այն մարդկանց, ովքեր օգնում են տեսանելի մարդկանց ստեղծել լավ գործեր։ Նոր եթերաշրջանը, առավել ևս հոբելյանական եթերաշրջանը, ծննդյան օրվապես մի բան է, և այսօր տոն է, բայց այս տոնի ժամանակ էլ տեսեք տեսախցիկի հետևից մարդիկ աշխատում են։ Մենք նոր տեսանք մեքենան, մարդիկ ռեժիսորական վահանակի վրա աշխատում են, շատ հաճախ մենք այդ մարդկանց դեմքով էլ չենք ճանաչում։ Սերժ Սարգսյանի խոսքով խորհրդային տարիներին մասնագետների բարձր վարպետության շնորհիվ հայկական հեռուստատեսությունն ամենաշատ դիտվողներ ԽՍՀՄ տարածքում, իսկ անկախացումից հետո դժվարին պայմաններում աշխատող հեռուստատեսության աշխատանքիցների աշխատանքի արդյունքում տաղավարներից ջերմություն էր մտնում մարդկանց բնակարաններ։ Հանրայինի վերակառուցումը ևս մեծ ջանքեր, սերուն ու վիրվածություն էր պահանջում։ Երկրի ղեկավարը գնահատում է սկսած գործի հանդեպ հեռուստատեսության ղեկավարության պատասխանատվության զգացումը, հիշեցնելով, որ իր նախորդ այցի ժամանակ Հանրային հեռուստառադիոընկերության խորհրդի նախագահ Ռուբեն Ջաղինյանը բավականին մտահոգ էր տնտեսության վիճակով, բայց նաև համոզված, որ կարողանալու են ի վերջո կյանքի այս ոլորտն էլ փոփոխել ու բարելավել։ Արդեն ակնհայտ է, հանրային այսօր բոլորովին նոր ու ժամանակակից տեխնիկայով հագեցած բարձրորակ պատկեր հաղորդող հեռուստատեսությունը, որը դիտում է նաև երկրի ղեկավարը։ Ուզում եմ, որպեսզի իմ խոսքերը գնահատեք որպես հեռուստադիտողի խոսք, որովհետև արդեն մի քանի օր է ես մեր տանը շատ փայլուն, այսպես նկար եմ տեսնում, ինչ որ չկար շատ երկար տարիներ։ Այսօր մենք ունենք ամենաժամանակակից HD, հա, այսպիսի տեխնիկա, բայց բնական է, առաջինը լինելու կամ առաջինը դառնալու համար մշտապես պետք է կատարելագործվել, այսինքն մշտապես պետք է համալրվել։ Բոլորիդ մեկ անգամ ևս շնորհավորում եմ, այդ թվում նաև ինձ, բոլորիս, այս օրվա կապակցությամբ, 60-րդ եթերաշրջանի կապակցությամբ, և իհարկե մեկ անգամ ևս իմ անունից և հեռուստադիտողների անունից շնորհավորում եմ ձեզ այս տոնի կապակցությամբ, և շատ-շատ շնորհակալ եմ ձեր աշխատանքի համար։ Առաջ։ Մեդալներ ու պատվավոր կոչումներ նաև երկարամյա և արդյունավետ աշխատանքի համար։ Որին շնորհակալություն բոլոր նրանց, ում հետ աշխատել եմ երկար տարիներ, և հենց նրանք էլ եղել են այն մարդիկ, ում շնորհիվ ես կայացել եմ։ Այս պարգևը ինձ համար կարծես կյանքի նոր դրվագ լինի և նոր էջ բացանի իմ կենսագրության մեջ։ Ինքը հեռուստատեսությունը այո բոլորիս շնորհավորելու նյութն է, որտեղ բոլորիս տներում է։ Հիմա ես թեմավորվեցի, հիմա արդեն
պատասխանատվություն զգացի ավելի լավ անել, որպեսզի մարդիկ չփոշմանեն այս պարգևի, տրված պարգևի համար։ Երեկոն շարունակեց Հայաստանի պետական ֆիլհարմոնիկ նվագախումբը դիրիժոր Էդուարդ Թոփչյանի գլխավորությամբ։ Տոնական հոբելյանական երեկոն ամփոփվեց հրավառությամբ։ Լուսինե Մկրտչյան, Արմեն Անդրեասյան, Առաջին ալիք։